Մենք կորցրել ենք 20-րդ դարի Հայաստանի թիվ 1 մարզիկին։ Թող ոչ մեկ չնեղանա, ես նաև սա ասել եմ իր կյանքի օրոք, իր ներկայությամբ և բոլոր մեր սպորտսմենների օրոք, որովհետև հայ ազգը չունի մեկ այլ սպորտսմեն, որը 27 անգամ աշխարհի չեմպիոն, 43 անգամ ռեկորդակիր, օլիմպիական խաղերի չեմպիոն, ահուսարսա բոլոր ծարամարտիկների և եթե սպորտում ասում եք լեգենդ, լեգենդը Յուրի Նորայրիչն էր, ինքը իմ ավակ ընկերն է եղել, ինձ համար շատ ծանր է, ես իրան միշտ Նորայրիչ էի ասում և Երանի այն օրը նոր մայրիկին ասեցի, երբ որ Յուրայի վթարից հետո մենք մատաղ արեցինք Լեննականում, Գյումրիում և հավաքվեցինք իր ընկերներով, բայց Աստված այդպես կամեցավ, Յուրան հզոր դեմք էր, ինքը իսկական, ես Գյումրեցի շատ ընկերներ ունեմ, բայց Յուրան Գյումրեցի համտասիպը կար, համ սկզբունքայնությունը, եթե ինքը մի բան որոշում էր, մինչև վերջ կգնար, եթե մի մարդ ընդունում էր, ընդունում էր, եթե ամբողջ աշխարհն էր մի կարծիքի ներ, ինքը ունենար այս կարծիքի, ինքը իր կարծիքը չէր փոխի։ Նույն պետական համակարգում ինքը, գիտեք, ըստի շատ արդյունավետ աշխատեց, բայց քանի որ մենք իրան միշտ համարել ենք ռեկորդակիր, ինքը հավասարների մեջ բոլորից 10 գլուխ բարձր էր, շատերը ակնկալում էին, որ Յուրան Նորայրիչը որպես նախարար էլ բոլորից պետք է 20 գլուխ բարձր լինի, բայց ինքը էլի բարձր էր, ինքը իր բարձունքի վրա էր, էլ չասեմ, որ որպես Հայաստան-Վրաստան բարեկամության խմբի նախագահ պատիվ եմ ունեցել նաև Յուրի Նորայրիչի հետ աշխատել որպես նաև Վրաստանում Հայաստանի Հանրապետության դեսպան, դուք տեսնեիք, թե նա Վրաստանում ինչպիսի հեղինակություն էր վայելում, չկար փակդուր Յուրի Նորայրիչի համար, և մենք մի հեռախոսազանգով բազմաթիվ հարցեր Յուրի Նորայրիչի օգնությամբ լուծում էինք։ Ավակ աղբեր, Աստված լուսավորի քո հիշատակը, գնացիր, համոզված եմ դրախտ Աստծո մոտ, մեզ էլ ուշ, եռանդ, հասկացողություն, որ մանր մունր բաներով իրար հետ չկրվենք, ոչ մեկ ես աշխարհից ոչ մի բան չի տանում, թողում է անուն ու պատիվ, Իզյուրան թողել է և անուն և բարձր պատիվ։